2020 թվականի, հարգելի բարեկամներ, նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի 4-րդ կետում գրված է. «Параллельно с дислокацией российских войск выводятся армянские вооружённые силы»։ Այս ստորագրությունից հետո ընդամենը չանցած 10-15 օր Շիրակի մարզից ուղարկում են մեկ վաշտ Խցաբերդ եւ Հին Թաղեր, եւ ադրբեջանական զինված ուժերի կողմից վաշտի տղաները ձերբակալվում են։ Ձերբակալվում են իրենց տեսանկյունից, գերեվարվում են մեր տեսանկյունից։ Բայց եթե փաստաթղթին նայենք, եթե նայենք այն փաստաթղթին, որը ստորագրել է Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետը, այդ տղաները ձերբակալվել են։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 22 թվականին հոկտեմբեր ամսին Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Արցախն Ադրբեջանի կազմում, այսինքն իրենց իրականացրածը եւ իրականացնելիքը էլ ավելի ամրացրեց, տվեց մեծ լեգիտիմություն։ Շիրակի մարզի պատկան անձանց, զինկոմիսարիատի, մարզպետարանի աշխատողների, պիտի հիշեցնեմ, որ մարզպետարանը, մարզպետը, մարզպետարանային կառույցն է, որն իրականացնում է տարածքային քաղաքականությունը կառավարության եւ պատասխանատու է զորակոչի եւ զորահավաքի համար։ Հարց եմ տալիս, ասում, այդ տղեքին ինչ եք ղրկել։ Ինչ եք ոսկեղենիկ հայերենով ասած подставка արել պատերազմից հետո։ Տղաները տարիներ շարունակ անցկացրեցին Բաքվի բանտերում։ Ասում է, դե մենք ուղարկել ենք Գորիս, դրանից հետո ինչ է տեղի ունեցել, մենք տեղյակ չենք։ Եթե որևէ պետության մեջ բարձր պատասխանատու պաշտոններ զբաղեցնողները առաջնորդվում են բացառիկ անպատասխանատվությամբ, բացառիկ այլանդակությամբ, ես չգիտեմ սա ինչպես կոչել, այդ պետությունը ոչ միայն շանսեր չունի երկարաժամկետ գոյատևելու, այլ նաև իրավունք չունի։ Այդ պետությունը նման ջոջերով իրավունք չունի գոյատևելու։ Զինկոմիսարիատի աշխատողին ասում եմ, 91 թվականի փաստաթղթերով Ադրբեջանի կազմում եք ճանաչել Արցախը։ Մինչ այլևս ես պիտի ասեմ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում Շուշին գրված է Շուշա։ Այնտեղ մի այսպիսի ֆրագմենտ կա. «Дорога не будет затрагивать Շուշու»։ Շուշուն, դա Շուշայի հոլովված ձևն է, ոչ թե Շուշիի։ Հարց եմ տալիս զինկոմիսարիատի աշխատողին, ասում եմ, 91 թվականի փաստաթղթերով ճանաչել են Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի կազմում է ճանաչել Արցախը ոչ թե ստիպված, ինչ որ հանգամանքներից ելնելով, պարտությունից ելնելով, չի ասել ստիպված, ստիպված եմ ճանաչել, նոր իրողություններից ելնելով եմ ճանաչել։ Ասում է 91 թվականի փաստաթղթով եմ ճանաչել։ Այսինքն ստացվում է, որ 91 թվականից հետո բոլոր ղեկավարների օրոք այն մարդիկ, ովքեր այդտեղ ծառայել են, այդ թվում նաև իր օրոք, այդտեղ եղել են օկուպանտ խուժաններ։ Զինկոմիսարիատի աշխատողին հարց եմ տալիս, ասում եմ, դու օֆիցեր ես, դու ո՞նց ես սրան նայում։ Դե ասում է, ես չեմ ուղարկել, դե հարցը քեզ չի վերաբերում, ասում է։ Միգուցե դու այդ ժամանակ չես ծառայել, կամ 18-20 թվականներին, երբ Նիկոլը իրար հետևից զորակոչը ուղարկում էր Ադրբեջան, չես ծառայել, այլ համակարգում ես եղել, բայց ձեր ինստիտուտը սրա մաս է կազմել գլխավոր։ Դու ո՞նց ես սրան նայում։ Ասում է, ասում է, մենք չենք ուղարկել էլի։ Ասում, բա ո՞վ է ուղարկել։ Ասում է, ժողովուրդն է ուղարկել այդ մարդկանց։ Ժողովուրդն է այդ զորակոչերը ուղարկել։ վաղը մյուս օրը դուրս են գալու, ասելու են ժողովուրդն է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Էլի գալիս ենք բացառիկ անպատասխանատվության։ Որևէ մի դաշնակ մաշնակ չի ասում, չի պրոցես սկսում, պարլամենտում չի ասում, եթե դու 91 թվականով ճանաչել ես, զորակոչը ինչու ես ուղարկել։ Զորակոչը ինչու ես ուղարկել այս թեմայի վերաբերյալ համարյա զրո, համարյա, նու կարող է կուլուարներում ինչ-որ, համարյա զրո, բայց սա պիտի դառնար, սա պիտի դառնար գլխավոր քննարկվող հարցերից մեկը, որովհետև հանցագործություն է տեղի ունեցել։ Մարդը 18, 19, 20 թվականների զորակոչը ուղարկում է Աղդամ Ջաբրայիլ, հետո ասում է Շուշին 91 թվականի փաստաթղթերով Շուշա է։ Բայց դաշնակ մաշնակը չի կարող այս հարցը բարձրացնել, հասկանալի, հասկանալի պատճառներով, որովհետև իրենք եւս մաս են կազմել այս ամենի։ Իրենք մաս են կազմել, հասկանում եք, հարգելի բարեկամներ։ Այս խաղի վինցիկներից մեկն են եղել։ Եվ հիմա, մինչև հիմա վինցիկներից մեկն են։ Տարիներ շարունակ հարյուրավոր, հարգելի բարեկամներ, հարյուրավոր հայ զինվորներ, աֆիցերներ զննության են ենթարկվել, պաշտպանության նախարարությունն էլ չի երգում։ Պաշտպանության նախարարությունը արդեն չի երգում։ Սա ակնհայտ բան է։ Հարյուրավոր մարդիկ են խոսում կոմենտարիաներում, գրում են։ Հարյուրավոր մարդիկ, որ դա իրականություն է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դիրքեր, որտեղ հասնելու համար պիտի զննության ստորացման ենթարկվես դու։ Եվ սա չի դարձել հանրային քննարկվող, հիմա արդեն դարձավ։ Տարիներ անց միայն դարձավ։ Դաշնակ պատգամավորներ, դուք չգիտեք այդ դիրքերի տեղերը, դուք տեղյակ չեք։ Բա ինչու չեք բարձրաձայնել։ Բա Նիկոլի դեմ եք պայքարում, դաշնակ մաշնակներ։ Դեղ մի հատ բան կա հանրապետական, Աբրահամյան Տիգրան կա։ Բա ինչու չես բարձրացնում այս հարցը։ Այդ քո բանակից փախած խմբակցությանդ ղեկավարը ինչու չի բարձրացնում այս հարցը։ Նիկոլի դեմ եք պայքարում։ Դիրքերը շրջապատված են երեք կողմից, ադրբեջանցիների կողմից, եւ արանքը զինվորներ է ուղարկում Հայաստանի Հանրապետության գենշտաբը։ Ինչի համար է զինվորներ ուղարկում։ Հարյուրավոր մարդիկ գտնվում են ուղիղ պատանդառության տակ, սրա պատասխանատվությունը ով պիտի կրի։ Սրա պատասխանատուն ով է։ Հանձնեք այդ դիրքերը։ Լուծումը մեկն է, կամ ադրբեջանցիները պետք է հետ գնան, կամ դուք այլևս այդտեղ պիտի մարդ չուղարկեք, որովհետև դուք, էլի պիտի ասեմ, պադստավկա եք անում հարյուրավոր մարդկանց։ Այս պայդերությամբ ես խոսում եմ, այնտեղ հարյուրավոր մարդիկ կան։ Այսինքն դուք ինչ եք ուզում, այդ, ասենք 300, 400, 500 հոգու գլուխն էլ ուտեք, դե հետո ասեք պատերազմով տվեցինք, հա, էսկալացիա տեղի ունեցավ, տվեցինք։ Իսկ կարող է Ալիևը չի թողնում, որպեսզի դուք զինվորներին դուրս բերեք, որովհետև ես ասել եմ, ես իմ բարձրացած հարցի մեջ ասել եմ, որ դուրս գալուց եւս ադրբեջանցիները պետք է թույլ տան, որպեսզի դուք դուրս գաք։ Հիմա այս թեման, տեսեք, ամեն ինչի մասին խոսում են, բայց այս թեմայի մասին լռություն է։ Պարլամենտում որևէ դեպուտատ այս թեմայի մասին չի խոսում, ու սարսափելի է նաև ինչ որ ընդդիմադիր լրատվականներ փորձում են հարցը ձևակերպեն այնպես, որ հանկարծ այն մարդու անունը, ով բարձրացրել է այս հարցը, հանկարծ իր անունը չհիշատակվի։ 168 AM, դու գետինը չես մտնում, Սիվիլն է, դու գետինը չես մտնում, այս ինֆորմացիոն ժամանակահատվածում դուք արանքը էլի ուզում եք մի բան կպցրած լինեք, արանքը էլի ուզում եք, ինչ եք ուզում, ամոթ չեք անում դուք։ Գործակալների հեղափոխությունը եղավ, ձե ինչը անեցիք։ Այդ ինչից եք բան ինձանից, էլի հետաքրքիր է, այդ ինչ եմ արել ես ձեզ։ Ճշմարտությունից եմ խոսել, դրա համար եք վառված, հա։ 2020 թվականի հոկտեմբերի 10-ին խախտվում է հրադադարը։ Հոկտեմբերի 10-ին։ Զերո քննարկում է տեղի ունեցել այս հարցի վերաբերյալ։ Զերո քննարկում։ Բացի իմ հաղորդումներից, որովհետև այս թեման էլ է արգելված այս թեման։ Ու երբ ասում ես, դուք բոլորդ նույն բանդայի ներկայացուցիչներն եք, ձեզ ասում են այս թեմայի մասին պիտի խոսես, այս թեմայի մասին պիտի չխոսես։ Այս թեմայի մասին կարող ես ամենավերջին հայհոյանքները տաս, բայց արգելված թեմաներ կան։ Հոկտեմբերի 10-ի հրադադարն է խախտվել։ Մարդիկ են զոհվել, մարդիկ են զոհվել հանուն ոչինչի, անիմաստ։ Ու այս հարցը չի դառնում քննարկման թեմա։ Ու այս իրավիճակում դուրս են եկել դաշնակ մաշնակները, ասում են մենք ընդդիմություն ենք։ Մենք, ասում է, ընդդիմություն ենք։ Տեսեք, թուրքական ոսկեղենիկ հայերենով ասած, սկորին Երևանի փողոցներով ու մի 5 օր այդ թեմայով կհաչան, թող ներեն ինձ շնասերները, կոռնան, ամբողջ երկիրը գտնվում է օտարերկրյա գործակալների ազդեցության տակ, մեղադրանք է հնչեցվել, հարգելի բարեկամներ, առ այն, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարը թուրքական գործակալ է։ Մեղադրանք է հնչեցվել ոչ սովորական մարդու կողմից։ Դուք կարող եք իրեն սիրել, չսիրել, ատել, եւ կարող է սուտ է խոսել Միքայել Մինասյանը։ Բա գործը ո՞ւր է։ Ո՞ւր են այն պատգամավորները, որ այս հարցը պիտի տային Նիկոլ Փաշինյանին, քրեական գործը ո՞ւր է։ Իսկ կարող է ճիշտ է խոսել Միքայել Մինասյանը։ Այդ դեպքում ինչ գործ ունի Արարատ Միրզոյանը Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարի պաշտոնում, ինչ գործ ունի։ Այս հարցը, այդ ինչպես է ստացվում, որ լռության է մատնվում։ Ինչպես։ Որևէ մի դաշնակ մաշնակ չի հարցնում, թե ինչպես է ստացվել, որ ազգային անվտանգության ծառայության հաստատված գործակալը հեղափոխություն է արել այն ռեժիմի դեմ, որին ինքը ծառայել է։ Ոչ մեկը այդ հարցը չի բարձրացնում։ Մի հատ լրագրող կա, մի հատ չէ, շատ են։ Մնան, մնան, բա Արթուր ջան, մենք խոսել ենք այս թեմայից, ասում լինքեր կուղարկեք։ Լինքեր ուղարկեք։ Առավոտի լրագրողներից մեկը նախկին լինքեր պիտի ուղարկեր։ Հələ մինչև հիմա ուղարկում է։ Արարատ Միրզյանի ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելու խնդրի բարձրաձայնման վերաբերյալ։ Հələ պիտի ուղարկի։ Ու այդ լրագրողները, այդ բաները, այսպես կոչված շուստրիները, հարցը լղոզելու համար ժամանակ առ ժամանակ դուրս կգան, կասեն, պարոն Փաշինյան, իսկ ճիշտ է, որ դուք գործակալ շակալն եք։ Այսինքն կտան մի այնպիսի հարց, որին պատասխանելը շատ հեշտ է։ Շատ հեշտ է։ Ու այդ լրագրողը չի ասի, պարոն Փաշինյան, նախկին թալանչիների դեմ էիր պայքարում, ճիշտ էիր անում, նախկինների հաստատված գործակալ Օմեգային ո՞նց ես նշանակի այդ պաշտոն։ Այդ հարցը լրագրողը չի տա։ Եվ իր այդ հարցերով ինքը ուղղակի կջերիկացնի թեման։ Իրենք սա դիտավորյալ են անում, հարգելի բարեկամներ։ Իրենք սա դիտավորյալ են անում։ Այս ամենը հնարավոր չէր իրականացնել Հայաստանի Հանրապետությունում առանց լրագրողների, խմբագիրների, որոնք գործում են ազգային անվտանգության ծառայության վերահսկողության տակ, ԱԱՑ այդ գործակալ լրագրողների, ԱԱՑ գործակալ խմբագիրների եւ ԱԱՑ գործակալ քաղաքական գործիչների, հարգելի բարեկամներ։ Առանց իրենց այս ամենը հնարավոր չէր անել։ Բայց մենք բոլորս ենք այս նավի մեջ, հարգելի բարեկամներ։ Այս ցավը ուշ թե շուտ բոլորի այս ցավը, այս խնդիրները, այս ողբերգությունը, այս ռիսկերը թակելու են բոլորի դռները, հասկանում եք։ Բոլորի մոտ է գալու։ Այնպես չէ, որ ձեզ չի կպնելու։ Բոլորին է կպնելու։ Այն, ինչ դուք անում եք, դրա հետևանքները դուք եւս պիտի քաղեք։ Ձեր թոռները, ձեր երեխաները, ձեր կանայք, ձեր քաձերը, բոլորին վերաբերվելու է անմիջական։ Սա հենց այնպես չի անցնելու։ Ոնց կարող է այսքան ավանտյուրայի հետևանքով այս աստիճան ողբերգություն բերեք, այսքան արյուն հոսի եւ դուք մտածեք, որ գնալու է անցնի, մոռացության է տրվելու, ոնց հարցը տալու են վաղը մյուս օրը։ Վաղը մյուս օրը այս հարցը տալու են։ Այն պատգամավորները, որոնք պիտի ստուգեն, պատգամավորը պետք է վերահսկողություն իրականացնի կառավարության գործունեության նկատմամբ։ Թիվ 1 քաղաքական մարմինը ազգային ժողովն է, որի ստուգման ներքո է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Այդ ռազմահայրենատենչ դաշնակ մաշնակները, այս խայտառակությունները, որ թույլ են տալիս, որ թույլ են տալիս, մարդուն պավեստկա են բերում, պավեստկ են տալիս են, ղրկում են ադրբեջանցու բերան։ Դուք հասկանում եք, ոչ թե ադրբեջանցու հետ իրար մոտ, այլ ադրբեջանցու վերահսկողության տակ են տանում։ Դուք հասկանում եք սա ինչ մասշտաբի հանցագործություն է։ Պաշտպանության նախարարությունը չի հերքում արդեն, ինքը չի կարող հերքել։ Ելույթ եմ ունենում, ասում եմ, եկեք խումբ կազմենք, այն հազարավոր հայհոյանքներ, անեծքներ, մեն մեկը դատախազությանն է թեգանում, մեն մեկը ազգային անվտանգության ծառայությանը մտել են ու հիմնականում կանայք։ Այ մարդ, ասում եմ, եկեք մի հատ խումբ կազմենք։ Եկեք մի հատ խումբ կազմենք։ Ազգային ժողովի պատգամավորներից մի քանի հոգի կազմված, ԿՊԱ-ական նաև, մեկ-երկու լրագրող գտնենք, մեկ-երկու նորմալ լրագրող։ Ինձ հետ ես այդ դիրքերի համարներն էլ գիտեմ։ Եվ այն մարդկանցից մի քանիսի հետ, ովքեր այդ դիրքերում ծառայություն են անցել, ծառայություն են անցել, գնանք տեսնենք, դա ճիշտ է թե սխալ։ Հայհոյելու տեղը եկեք դա անենք։ Ձեր, ձեզանից յուրաքանչյուրի տղեն կարող է վաղը մյուս օրը, ձեզանից յուրաքանչյուրի տղուն ամուսնուն կարող է տանեն այնտեղ։ Տեսնենք ճիշտ է թե սխալ։ Եթե ճիշտ է, հարց տանք երկրի վարչապետին, այս խայտառակությունը, որը կա, որը ստեղծվել է եւ դու լուծում չես տալիս, իսկ լուծումը հետեւյալն է, կամ ադրբեջանցիները պիտի հետ գնան, կամ եթե իրենք հետ չեն գնում, դու պիտի այդ տղեքին այդտեղից դուրս հանես։ Ուրիշ տարբերակ ուղղակի չկա։ Իհարկե կլինեն նաև էլի պադոնկներ, ովքեր այդ իրավիճակում դուրս կգան, կասեն, էլի հողեր հանձնեց, էլի դիրքեր տվեց, կլինեն։ Բայց դա ի՞նչ կապ ունի, դա չի արդարացնում քո այս պահվածքը, Նիկոլ Փաշինյան։ Չի արդարացնում։ Հիմա որպեսի այդպիսի, որ այդպիսի հայտարարություններ չլինեն, այդ տարիներ շարունակ գերեվարված, փաստացի գերեվարված ինչ-որ X թվով մարդիկ պիտի լինեն Հայաստանի տարածքում։ Եվ էլի զերո արձագանք։ Սա անում է հայը։ Սա հայն է անում։ Վաղը մյուս օրը դուրս կգան, ինչ որ մի քանի ակտիվիստ կուսակցական կգնան եվրոպական երկրների դեսպանատների դեմը, կասեն ազատություն քաղբանտարկյալներին։ Բա գերիների ազատության համար ինչու տարիներ շարունակ Հայաստանի տարածքի գերիների մասին է խոսքը։ Հայաստանի տարածքի գերիների մասին է խոսքը։ Բա որ հանկարծ եվրոպացիներն էլ, եվրոպացի դեսպանները մի խումբ կազմեն, դուք գնում եք եվրոպական երկրների կամ ԵԱԿ-ի այդ շենքերի առաջ, ներկայացուցչությունների առաջ միտինգներ եք անում ԵՄ-ի, նրանք էլ հավաքվեն, հարգելի բարեկամներ, մի 10 դեսպան, գան պաշտպանության նախարարություն, դեմը, պիկետ անեն, դատախազություն, ազգային անվտանգության ծառայություն, եւ բողոքեն այն ամենի դեմ, ինչ անում է հայը հայի նկատմամբ։ Երևի դա ավելի ճիշտ բան կլինի։ Այսինքն, եվրոպական երկրների դեսպանները ի նշան բողոքի պիկետներ անեն պատկան մարմինների դեմը, թե ինչ է արել հայը հայի գլխուն եւ անում։ Եւ ասի ազատություն բղավեն, ազատություն քաղաքական գերիներին։ Այդ հարյուրավոր տղեկը քաղաքական գերիներ են։ Ինֆանտիլ հասարակություն։ Ինֆանտիլ հասարակություն եւ այս պետությունը նման ջոջերով, հարգելի բարեկամներ, շանսեր չունի։ Շանսեր ուղղակի չունի։ Այն ամորալության մակարդակը, որ Հայաստանի Հանրապետությունում է, այդ իրավիճակում որևէ առողջ բան չի կարող լինել, մնալ ու գոյատևել։ Առավոտից երեկո սկորին են քննարկում, շտապօգնության մեքենան են քննարկում։ Էս ուր ենք հասել, որ թուրքական պետհամարանիշներով ասում են, չգիտեմ, պետհամարանիշներն էլ թուրքական էր, թե թուրքական չէր, կամ կարմիր մահիկի նկարը, նկարով մեքենան անցնում է Երևանի փողոցներով, դուք թուրքական երաժշտություն կլսեք, թուրքական շորեր կհագնեք, Թուրքիաներում կհանգստանաք, թուրքական գործակալներին կհանդուրժեք ու ծպտուն չեք անի։ Քանի հարյուր մարդ է, քանի հարյուր մարդ է վերջին 10-ից ավել տարիների ընթացքում վերապատրաստում անցել Թուրքիայում։ Դուք այդ ամենը կհանդուրժեք, հա։ Արարատ լեռան նկար հանելը կհանդուրժեք, երկու անգամ Երևանում եւ Բուրսայում կայացած հանդիպումներից առաջ, հետո հարյուր հազարներով այդ այլանդակությունը իրականացրածին ձայն կտաք, ոչ բացարձակ մեծամասնություն, բայց հարյուր հազարներով անկասկած, բայց թուրքական շտապօգնության մեքենան չեք հանդուրժի, դուք կհանդուրժեք այս ստորությունը, որ հայ դիրքապահին թուրքը ստուգի, ադրբեջանցին ստուգի, ձեռքերը վեր բարձրացրած, ասել է ձեռքերդ վեր ան, ու ինքը կհանի, ու հետո ինքը կգա, ու սրա մասին չի խոսի, ու չի խոսի սրա մասին, ու այս ամեն ինչը հանդուրժվում է, մի հատ մեքենան չի հանդուրժվում։ Թել Ավիվում արաբական տառերով նույնիսկ տաբլիչկաներ կան, գիտեի՞ք, Թել Ավիվում։ Դա ոչ մի բան չի նշանակում, դա չի նշանակում, որ արաբներն ու հրեաները իրար հետ հաշտություն են կնքել արդեն։ Թել Ավիվի կամ Երուսաղեմի հիվանդանոցներում բուժվում են նաև արաբները։ Դա ոչ մի բան չի նշանակում, գիտեք։ Ոչ մի բան չի նշանակում, ոչ արաբների համար եւ ոչ հրեաների համար։ Արաբական համարներով մեքենաներ Թել Ավիվում ինչքան ուզեք։ Յախի Սինվարը, հարգելի բարեկամներ, այն անձնավորությունն էր, ով նստած էր իսրայելական բանտում, եւ երբ արաբների մոտ գերության մեջ հայտնվեց Գելադ Շալիտ անունով կապրալը, եւ պահանջեցին արաբները, պաղեստինցիները պահանջեցին, Համասը պահանջեց բոլոր բանտարկվածների ազատ արձակումը իսրայելական բանտերից, իսկ նրանց թիվը 1000-ից ավել էր, որոնց ճնշող մեծամասնությունը դատված էր տերորիզմ հոդվածով, եւ մեկ կապրալի համար 1100-ից ավել տերորիստներ տվեցին, եւ այդ տերորիստների մեջ էր նաեւ Յահյա Սինվարը, ով հետագայում դարձավ Համասի լիդերներից մեկը։ Եւ այդ անձնավորությունը բանտարկված ժամանակ եղել է, ունեցել է գլխուղեղի քաղցկեղ, որը բուժել են հրեա բժիշկները։ Իսկ հետո հրեա հատուկ ծառայությունների ներկայացուցիչները Յահյա Սինվարին սպանեցին իր կատարած հաջորդ հանցագործության համար կամ հաջորդ հանցագործության կազմակերպման համար։ Այս սա է պետությունը։ Սա է պետությունը։ Իսկ դուք ընկել եք թուրքական պետհամարանիշներով շտապօգնության մեքենայի հետևից, որովհետև լիցեմեր եք, որովհետև երեսպաշտ եք, կամ, չեմ կարող ասել բոլորին, հա, կամ գտնվում եք խորը մոլորության եւ խորը ազդեցության տակ, որովհետև կրում եք լիցեմերների խորը ազդեցությունը։ Ազնիվ մարդ եք, դուք էլ եք ջղայնացել, երբ տեսել եք այդ մեքենան, բայց գտնվում եք լիցեմերների ազդեցության տակ, որը ձեզ չի արդարացնում։ Հային պետք է փրկել հայից, հարգելի բարեկամներ։ Սա էմոցիոնալ հայտարարություն չի։ Հային պետք է փրկել հայ դատախազից, հային պետք է փրկել հայ դատավորից, հային պետք է փրկել պաշտպանության նախարարության հայ ղեկավարներից, հայ նախարարներից, ազգային անվտանգության ծառայության հայ սպաներից, հային պետք է փրկել հայ վարչապետից, հային պետք է փրկել հայ նախագահից, հային պետք է փրկել դաշնակ մաշնակներից, հային պետք է փրկել հայ լրագրողներից, հայ խմբագիրներից, ազգային անվտանգության ծառայության հայ գործակալներից։ Ու այդ օրը կգա։ Այս ողջ համակարգը կփլուզվի։ Տա Աստված այս համակարգը փլուզի հայը։ Իսկ եթե ոչ, թող այս համակարգը փլուզի օտարը եւ թող օրհնվի այդ օրը։ Ես ձեր տիրոջ մերը։